Պարոն Ալեքսանյան, Քարնեգի հիմնադրամից հայտնել եմ, որ Թրամփի վարչակազմը Երևանի եւ Բաքվի առաջարկներ է արել Ադրբեջանը Հայաստանով այդ ճանապարհի մասով, ինչ առաջարկների մասին է։ Ես չեմ կարող մանրամասներ հայտնել այս թեմայի կապակցությամբ, կարծում եմ արտաքին գործերի նախարարությունը ըստ անհրաժեշտության բարձրաբանումներ կտա այս հրապարակման հետ կապված։ Չեմ կարող ասել, ասում արտաքին գործերի նախարարությունը այս թեմայով ըստ անհրաժեշտության բարձրաբանումներ կտա։ Պարոն Ալեքսանյան, քիչ առաջ ազգային ժողովը քվեարկեց, ազգայնացնելու այդ հրատապը։ Սա դեռ ազգայնացնելը չէր, բայց ասեք։ Բայց ընդդիմադիրներն արձագանքում են, ասում են, որ այս իշխանությունը ինչին կպնում է, ախտապալում է եւ անգամ օրինակներ էին բերում, օրինակ ասում են, այս ընթացքում անգամ չեք կարողանում իջև հիմա հստակեցնել, պետք է խանութներում տոպրակ հրամայել, աղը պիտի գնես դրվի սեղանում, անգամ այս մանր հարցերը չլուծողները մեծ ծրագրերից։ Այդ ամենայնիվ խլելու գործընթաց չէ։ Այդ այն մարդիկ են ասում, ովքեր ծակ շապիկներով եկել են Հայաստանում իշխանության Ղարաբաղից, առանց Հայաստանի քաղաքացիության դարել են Հայաստանում նախագահ, հետո Հայաստանի ժողովրդին պատկանող հեծը ուշադրություն 12 միլիոն դոլարով տվել են սրան նրան, այդ մարդիկ են ասում, որ մեր ձեռը ինչին կպնում է բանալինում։ Այդ այն մարդիկ են ասում, ովքեր որ պատից կախ չտեսնելով դարել են ԶՊՄԿ-ում օրինակ բաժնետեր, այդ մարդիկ են ասում։ Բնականաբար նրանց այդ բիզնես ունակությունների ու մնացածի հետ մենք համեմատվել բնականաբար չենք կարող։ Ու այս խոսույթը ինձ թվում է դուք շատ եք լսում, չէ՞։ Այդտենց բարբերաբար դաշտ անետվում, այ որ դուք պաշտոն չունենաք, դուք ով եք, այդ գիտեք ինչի մասին է այդ խոսույթը։ Օրինակ ես որպես падգամավոր, որ պահին պաշտոն չունենամ, այդ պահին ես միլիարդատեր չեմ ելնելու։ Այսինքն ես պետական պաշտոնը չեմ օգտագործում անձնական ունեցված կուտակելու համար։ Դիցուկ օրինակ Ռոբերտ Քոչարյանի պես, որ մենակ պաշտոնական հայտնաբերված այս պահին թվերով 200 միլիոն դոլարի ունեցվածք ունի, որը պահանջվում է պետականացնել։ Այսինքն հիմա նախքին ու ներկա այդ կռվի մեջ է եւ իրեն հետաքրքիր չի, իրեն հետաքրքիր է որ արդյոք հեծը նորմալ կաշխատի։ Հոսանքի գինը նույնը կմնա, պարոն Ալեքսանյան, դուք կարող եք հանրության օրինակ վստահեցնել, որ հոսանքի գինը փոփոխման չի ենթարկվում։ Ես կարող եմ հանրությանը վստահեցնել, օրինակ, որ այլևս ըստ թվերի, օրինակ գիտեք հեծը ինչքան ներդրում արել ենթակառուցվածքների մեջ։ Ըստ թվերի ինչքան, ասեք։ Կարգավորող հանձնաժողովի 90%-ով իր ներդրումները։ Այո, եւ ինչքան ա եղել այդ ներդրումները։ Դե եթե մի քանի 100 միլիոն դոլարի իբր ներդրում ա կատարվել։ Սիրելի քաղաքացիներ, որ հիմա դիտում եք մեզ, ձեր գյուղում որևիցե մի էլեկտրասյուն փոխվել ա, թե չի փոխվել։ Թե այն սովետի վաղտվա դրած փայտից այն արդեն ճաքեր տված սյուներն են։ Ձեր գյուղում կամ ձեր քաղաքում առհասարակ բացի այն շոչիկների կներեք արտահայտությանս համար շոչիկ բառի, շոչիկների այն երկաթյա տուփերից ինչ որ ուրիշ ենթակառուցվածքային ներդրում դուք տեսել եք, թե չեք տեսել։ Ես ձեզ վստահեցնում եմ, ես ձեզ շոչիկների տեղը չէ։ Այդ 600 միլիոն դոլարը որպես այդպեսին դրա մեծ մասը ներկայացվում է, որ արվել է, դա եղել է այդ շոչիկների պարոն Ալեքսանյան։ Չեմ կարծում, որ հոսանքը թանկանալու որևէ նախադրյալ կա։ Նիկոլ Փաշինյանը այսօր գրառում է արել, որ այն հեծի աշխատողներ ովքեր կմասնակցեն երկրին ազատվեն։ Տենց բան չկա գրած։ Մի խեղաթյուրեք, ասում է ովքեր կպարտադրեն մյուսներին մասնակցել, կդատվեն եւ շատ ճիշտ է ասում, որտեվ այս աշխատելավոճը մենք առհասարակ գիտենք ընդդիմության բիզնեսներում, նույն ընդդիմության Չարչյանը, մի վարքյան, ժողովուրդ, մի ընդհատեք, հասկանում եմ, որ ազատությանը տհաճ է այս թեմայով խոսակցությունը, բայց թողեք ավարտեմ, հետո կշարունակեք։ Դե չեմ կարծում, որ դա չէ, այնուամենայնիվ։ Օրինակ նույն պրոֆեսոր Չարչյանը, հիշում եք, որ բժիշկներին, հասկանում եք, բժիշկը մյուս բժիշկներին հավաքել էր, ասում էր, եթե իմանամ ուրիշին եք ընտրել, իսկ ես կարամ դա պարզեմ, որ դուք ուրիշին եք ընտրել։ Ձեր հետ այսպես կվարվեն, այսպես կվարվեն, այսպես կվարվեն։
Այս ընդդիմությանը ոչ խորտ, ընդդիմությանը շատ հարազատ։ Սանյան դուք բացառեք որ Չէ, բացառվում մի վարքյան ավտոբուսներով մարդկանց հանրահավաքի բերելու մասին, կոնկրետ մի հանրահավաքի ժամանակ մենք մեր աջակիցներին հայտնել ենք, որ ունենալու ենք ավտոբուսներ, որոնք բերելու են մարդկանց մարզերից, եթե մարդիկ ունենան դրա անհրաժեշտությունը։ Երբ որ մարդը կամավորության սկզբունքով գնում է կամ դուք եք ձեր մեքենայով բերում, կարող է ես եմ իմ մեքենայով առաջարկում տանել, դա ուրիշ բան է։ Աշխատողին պարտադրելը գաղտնալսեն, այդ ձեզ թվում է չեն գաղտնալսում, այդ ձեզ թվում է բան չեն անում։ Այդ ձեզ թվում է օրինակ ընդեղ ԱԱՑ պետ է ունեցել, բան են ունեցել, տարիներով չի փորձել գաղտնալսի տենց մի բան գտնի։ Բա գտել են։